Արցախի մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարության կողմից ինտելեկտուալ խաղերի կազմակերպումն ու անցկացումը զինվորների և ընդհանրապես երիտասարդների շրջանում արդեն բարի ավանդույթ է դարձել։ Բացի նոր գիտելիքներ ստանալուց ու եղածը մեկ անգամ ևս սահմանապնդելուց, նման միջոցառումները նաև միասնականության խորհուրդ ունեն, այսինքն միասնական ուժերով, թիմային աշխատանքով հասնել հաջողության թե քաղաքացիական կյանքում և թե մարտի դաշտում։ Մայիսյան երատոնի մասնավորապես Շուշի ազատագրման 25-ամյակի և այս Արցախյան բանակի կազմավորման 25-ամյակի նվիրված էր այս ինտելեկտուալ խաղը, որը կազմակերպել է երիտասարդության մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարության և պաշտպանության բանակի հետ համատեղ։ Այս ծրագրի շրջանակում սա միակ ինտելեկտուալ խաղը չէ, որ կազմակերպել ենք, նաև տարբեր զորամասերում կազմակերպել ենք և շարունակելու ենք կազմակերպել։ Դրա հետ մեկտեղ կազմակերպում ենք նաև ազգային խաղեր, բարեր և փորձում ենք նպատակը շնորհավորել մեր Արցախի բանակի զինվորներին, ինչպես նաև փորձենք ինտելեկտուալ խաղերի միջոցով նրանց առօրյան հետաքրքիր դարձնել ինչ-որ չափով։ Ճիշտ ասած, առաջին անգամ հենց մասնակցեցինք ինտելեկտուալ խաղին, դրանից հետո մենք հասկացանք, որ պարտավոր ենք դա անել, որովհետև զինվորների մոտ այդ ոգևորվածությունը, ուրախությունը, նաև ձգտումը դեպի գիտություն, ինչ-որ նոր հարցեր փորփրել զգացվում էր, և դրանով ոգեշնչված շարունակում են կատարել, որովհետև իրենք նրանք դրա կարիք ունեն, զինվորական պատրաստվածության մաս է կազմում նաև գիտելիքը, կարծում եմ, և սա փորձում է իրանց մտածելու տեղ ենք տալիս, կարծում եմ դանով մեր առաքելությունը կատարված կարելի է համարել։ Բանակ հասարակություն կապը մշակույթի և դասարության հարցերի առաջնային խնդիրներից մեկն է կայանում այդ կապի պահպանումը, քանի որ ապրիլը եղավ նաև լավ օրինակ, որ Արցախի հասարակությունը, Արցախի երիտասարդությունը չի կարող կայանալ առանց բանակի, առանց առաջնագծում կանգնած զինվորների, և մենք մեր պարտք ենք համարում նրանց կողքին լինել, թե վատ օրերին, աստված ոչ անի, որ կրկնվի, և նաև լավ օրերին, որտեղ պետք է մենք իրանց մարդունակությունը գոնենք ինչ-որ չափով կարողանանք ապահովել, և նրանց համար ինչու՞ չէ նաև ազատ ժամանց ապահովել ինտելեկտուալ խաղերի, ազգային խաղերի, պարերի միջոցով։ Այ հիմա նույնպես այդ ազգային պարերի նաև դրա մասն է կազմում, որովհետև այդպես նրանք կարողանում են նաև իրանց ուրախությունը ցույց տալ, և ինչու՞ չէ նաև սովորել ազգագրական պարեր։ Նախարարության կապը պաշտպանության բանակի հետ ընդհանրապես շատ ամուր է, և համատեղ միջոցառումներն էլ մեկ ընդհանուր նպատակ են հետապնդում՝ երիտասարդության և զինվորների շրջանում հոգևոր մշակութային արժեքների քարոշչություն, նրանց մտավոր կարողությունների զարգացում և, որ ամենակարևորն է, անկախության սերնդի հաղթական ոգու ամրագրում։ Ինչպես գիտեք, մեր զորամասի հետ կապված հիմնական գործողությունները տեղի ունեցել Թալիշում, ու Թալիշում իսկապես արծիվներ են ծնվել այդ օրին, եթե նույնիսկ նրանք գուցե ծնված են եղել, բայց մենք չենք իմացել նրանց մասին, այնուամենայնիվ նրանք իրենց ցուցաբերել են որպես արծիվներ, շատերը նրանցից արծիվի պես ճախրեցին երկինք, բայց արծիվներ էլ կան, որ այսօր մեր կողքին ծառայում են, ոմանք զորացրվել են, ոմանք շուտով կզորացրվեն, և հույս ունեմ, որ հայ բանակը, թե պաշտպանության բանակը, պաշտպանության նախարարության շարքերը ամեն զորակոչ ընթացքում նման արծիվներով կհամալրվեն, որովհետև այն խիզախություն, այն կամքը, որ այդ արծիվները ցուցաբերեցին նախորդ տարի, պարզապես անբացատրելի է։ Տպավորությունները միանշանակ բարձր էին, ու նման խաղերի կարևորությունը իմ կարծիքով կայանում է նրանում, որ նախ փորձի փոխանակում է լինում զինծառայողների մեջ, հանդիպում է լինում զինծառայողների հետ տարբեր զորամասերին, հաջողացրինք մի քանի խելացի մարդկանց հետ ծանոթանալ, ինչ միանշանակ հաճելի է միշտ, թե բանակում, թե առօրյա կյանքում։ Կարծում եմ նմանատիպ խաղերը պետք է մշտապես կազմակերպեն, շնորհակալություն թե պաշտպանության նախարարությանը, թե գիտակների ակումբին, որ նախաձեռնել էին նման բան, հատկապես մայիսյան երատոնին առաջ, որովհետև փոքրիկ մրցումը հենց մեր մեջ արդեն կփորձեր ավելի ոգևորել այս երատոնին նվիրված նախա երատոնյան մթնոլորտը, ու օգտվելով արդից ուզում եմ շնորհավորել ողջ Հայաստանին, Արցախում, Հայաստանում, Սփյուռքում, ամենուր այս գեղեցիկ օրերի արդիվ, որովհետև առաջիկա երկու ամիս ու կես ընթացքում մենք ունենք ոչ թե գեղեցիկ օր, այլ գեղեցիկ օրեր, հատկապես անցած տարվանից հետո այդ օրերը մի տեսակ իմաստապ փոխվել են ավելի լավը,
որովհետև եթե մինչև նախորդ տարի մայիսին ես կբերեմ իմ օրինակով, ես դիմավորում էի պարզապես այցելելով Զովունի գյուղի հուշահամալիրը նվիրված արցախյան զոհերին, նախորդ տարվա մայիսին ես դիմավորեցի մարտական դիրքում արդեն ձեռք բերած նոր ընկերների հետ, նոր ծանոթություններ հաստատած ու նոր բաների ծանոթացած, որը միանշանակ ինձ համար մեծ ձեռքբերում է, որը հետագայում կարող եմ օգտագործել նաև առօրյա կյանքում, քաղաքացիական կյանքում։ Շատ ուրախ ենք մասնակցելու համար եւ ինչպես ասում են, կարևորը մասնակցությունն է, բայց հաղթանակը ավելի կարևոր է։ Բարդ հարցերը կային, ներդ հարցերը կային, նայած մարտի բովանդակության եւ թեմայի։ Ես ասեմ, որ Երևանում եւ Ստեփանակերտում էլ ընդհանրապես ամբողջ աշխարհում այս խաղը ինչ որտեղ երբ իսկ ռուսեն շտոկ ձեկավերան շատ են անցկացվում եւ շատ երիտասարդներ մասնակցում են այս խաղին եւ կուզենայի, որ ավելի ու ավելի մասնակցություններ երիտասարդների եւ անպայման երիտասարդների մասնակցությունը ավելանա եւ ավելի պոպուլյար դառնա այս խաղը։ Շուշիի ազատագրման եւ Արցախի հանրապետության պաշտպանության բանակի 25-ամյակին էր նվիրված օրերը ժամկետային զինծառայողների միջև անցկացված հերթական ինտելեկտուալ խաղը, որը կազմակերպեց Շուշիի Ավան Պլազա հյուրանոցում։ Խաղին մասնակցում էին Արցախի պաշտպանության բանակի զորամասի 16 թիմ, ահա եւ ավարտին մոտեցավ երրորդ փուլը եւ պարզ դարձավ հաղթող թիմի անունը՝ Դիզակի արծիվներ։ Հետաքրքիր էր մասնակցությունը, ընդհանրապես միջավայրը, մթնոլորտը եւ ոչ միայն սովորական մթնոլորտը, այլ ինտելեկտուալ մթնոլորտը։ Հարցերն էին հետաքրքիր, կային հեշտ հարցեր, կային դժվար հարցեր, բայց մենք, մեր թիմը կոնկրետ դժվար հարցերին ավելի լավ էր պատասխանում, քան հեշտ հարցերը։ Հենց ամենաառաջինը միասնականությունն էր, ինչպես որ մեր դասակի հրամանատարը ասեց, եկեք լինենք միասին, միասնության մեջ է հաղթանակը։ Զինվորը չի կարողան միասնական լինել, զինվորը պիտի միշտ միասնական լինի, որտեղ միասին մեր թշնամի վախերն են մեզնից։ Խաղից ստացել եմ մեծ բավականություն, շատ լավ անցավ, կային հեշտ հարցեր, կային դժվար հարցեր, բայց եկել ենք ստեղ, ուրեմն պիտի հաղթենք։ Մնացածին էլ ցանկանում եմ քաջ առողջություն ու ամենակարևորը լինեն զգուն եւ առաջնագծում եւ ամեն հայ զինվորի մեջ ամեն ինչն է կարևոր, սկսած կրթությունից, իր դաստիարակությունից, որ տալիս են իր ծնողները, մինչև իր կարգապահությանը, գիտելիքները, մասնագիտական կարողությունները, ինտելեկտն է ստեղծում մարդուն։ Եթե մարդը խելացի չի, նա չի կարող խիզախ լինել կամ չի կարող պահել իր դիրքը։ Մեր պաշտպանական շրջանը եւ մենք բոլորս սահմանագծում ենք ծառայություն անցկացնում, մարդկան հերթապահություն ենք իրականացնում եւ շատ հպարտ ենք դրանով։ Շատ շնորհակալություն ենք խաղի կազմակերպության համար։ Այսօր այս խաղի ընթացքում մենք ձեր բերեցինք շատ ավելի գիտելիքներ, նոր գիտելիքներ ստացանք եւ բոլոր մյուս մասնակիցներին կցանկանանք, որպեսզի նրանք խաղ ծառայեն եւ հասնեն իրենց ցնողներին։ Հատկանշական էր, որ թե մշակույթի եւ երիտասարդության հարցերի նախարարության, թե պաշտպանության բանակի կողմից պարգևների արժանացան բոլորը, քանի որ ինչպես ասում են, ինքնին հաղթանակ է եւ զինվորը սահմանը ամուր պահելու հետ մեկտեղ հասցնում են նաեւ ժամանակ տրամադրել գիտելիքին, ու հենց այդ գիտելիքն էլ անմիջականորեն կապված է սահմանը ամուր պահելու հետ։ Մենք եւս մեկ անգամ ապացուցեցինք, որ հայոց բանակը մարտունակ է ոչ միայն մարտի դաշտում, այլև ինտելեկտուալ տարբեր ասպարեզներով։ Եթե նկատեցիք, ոչ մի տխուր մարդ կարելի ասել չկա։ Մոլոյս համար է կարևոր էներ, որ մասնակցեցինք, հաղթանակը այնքան էական չէր, իհարկե մրցում ենք բոլորս, բայց էականը դա չէր։ Հիմնականում ավելի ծառայում է կարևոր, եւ այսօրվա խաղն էլի ապացույց դարձավ, որ հայոց բանակը միասնական է միշտ։ Խաղը ավարտվեց միասնության շուրջ պարով եւ հույսով, որ նման միջոցառումները շարունակական բնույթ են կրելու։